Ադրբեջանի տարածքով պարարտանյութերի հերթական խմբաքանակն է ուղարկվել Հայաստան։ Հորմուզի նեղուցով վերջին ժամերին ռեկորդային քանակությամբ նավթ է անցել։ Թրամփ։ Միացյալ Նահանգների հետ պայմանավորվել ենք արտերկրում իրանական ակտիվների ապասառեցման վերաբերյալ։ Ղալիբաֆ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը կմեկնի Արաբական Միացյալ Էմիրություններ, Քուվեյթ և Բահրեյն քննարկելու Իրան-Միացյալ Նահանգներ փոխըմբռնման հուշագիրը։ Ղրիմում նավթային օբյեկտ է թիրախավորվել։ Կիևը պատրաստ է Մոսկվայի հետ ուղիղ բանակցությունների։ ՄԱԿ-ում Ուկրաինայի մշտական ներկայացուցիչ։ Լավրովը մեղադրել է Կիևին Բելառուսը հակամարտության մեջ ներքաշելու փորձերի համար։ Ռազմատեխնիկական ոլորտում Իսրայելը պետք է անկախանա Միացյալ Նահանգներից։ Նեթանյահու։ Տոկաևը Բրյուսելում հանդիպել է Կոշտայի հետ։